Պատվաստման երկու դեղաչափ նույն օրում, աչից կորոնավիրուսի դեմ, ձախից սեզոնային գրիպի։ Տիկին Մանիկը սեփական փորձով գիտի, պատվաստումն արդյունավետ է։ Կորոնայի դեմ պատվաստանյութի առաջին երկու դեղաչափը ստացել էր 6 ամիս առաջ, հիմա հերթը երրորդինն է։ Այս ընթացքում COVID-ով չի վարակվել, կարծում է, պատվաստման շնորհիվ է։ Հանրապետությունում մոտ 1 միլիոնից ավելի մարդ ստացել է պատվաստման առաջին դեղաչափը, մոտ 900 000 քաղաքացի էլ երկրորդը։ Դեկտեմբերից առողջապահության նախարարի հրամանով կարելի է ստանալ երրորդ բուստեր պատվաստանյութը։ Խթանիչ պատվաստանյութը 4-ից մինչև 6 ամիս ինտերվալով ինքը բավականին մոտ 3 անգամ հակամարմինների արտադրությունը ակտիվացնում է եւ գոնե ծանր դեպքերի առումով հոսպիտալացվող ինտենսիվ թերապիայի բաժանմունքում բուժումների այդ հավանականությունը քչացնում է։ Հայաստանում COVID-ի դեմ պատվաստման երրորդ դեղաչափն արդեն ստացել է 6000-ից ավելի մարդ, ցուցանիշը առողջապահական ոլորտի պատասխանատուներին չի բավարարում։ Պատկերը գրեթե նույնն է, ինչ 1 տարի առաջ, երբ երկրում նոր-նոր էր սկսվում պատվաստումային գործընթացը։ Երբ որ արդեն հիվանդացությունը աճում էր, մասսայական էր դառնում, այդ դեպքում արդեն պատվաստումային ակտիվ մենք շարժընթացում ունեինք պատվաստումների։ Երբ որ հիվանդացությունը մարում էր, հանգիստ արդեն համաճարակային իրավիճակ էինք ունենում, այդ դրա հետ զուգահեռ նաև պատվաստումներն էր դանդաղում գործընթացը։ Չսպասել կորոնայի հերթական ալիքին, սա է բժիշկների հորդորը։ Առողջապահական համակարգը չծանրաբեռնելու, թագավարակից պաշտպանած լինելու համար երրորդ դեղաչափի հետևից նաև Տիկին Ազատուհին է եկել։ Նախկին զինվորականը զինվորական ճշտապահության պատվաստման առաջին ամբողջական կուրսն անցնելուց 6 ամիս հետո ստանում է խթանիչ դեղաչափը։ Եթե մանավանդ մի բանը իրենց առողջության լավ վերաբերվում, մարդը պետք է մի քիչ լուրջ լինի։ Բուստեր խթանիչ են համարվում հիմնականում mRNA-թ մոլեկուլ պարունակող պատվաստանյութերը։ Այս դեպքում խոսքը Հայաստանում առկա Moderna-ի մասին է։ Նույն խմբի մեկ այլ պատվաստանյութ Pfizer ձեռք բերելու համար կառավարությունն արդեն հատկացրել է 1.2 միլիարդ դրամ։ Եթե մարդը չի ուզում ոչ Moderna, ոչ էլ Pfizer, առավելագույն չափով հակամարմիններ ձևավորվում են նաև երբ պատվաստվում ես կրկին երկու դեղաչափ նախորդ ընտրած պատվաստանյութերով։ Սա էլ թողնում է խթանիչի էֆեկտ։ Տիկին Սարգսյան, դուք ձեր բուստեր դեղաչափը ստացել եք։ Ես 4 դեղաչափ եմ ստացել։ Ինչու պատվաստվել, եթե բնական ճանապարհով արդեն վարակվել ես բուժվել, ամենահաճախ տրվող հարցերից է։ Մասնագետները նշում են, անկախ նրանից հակամարմինները ձևավորվել են վարակվելուց թե պատվաստվելուց հետո, դրանք որոշ ժամանակ անց սկսում են նվազել։ Վարակից պաշտպանվելու համար հիշողության բջիջներն ակտիվացնելու անհրաժեշտություն է առաջանում։ Այդ գործում օգնում են բուստեր պատվաստանյութերը։